Բարև ձեզ, սիրելի թարիցիներ և Արագից համայնքների մեր սիրելի քաղաքացիներ, որտեղ գիտեմ, որ միայն Թալինից չեն այստեղ, նաև Արագից համայնքներից. Քաղաքական իմաստով կարծում եմ շատ բան ասվում է, ասված է. Ես ուղղակի ուրիշ ելույթ էի պլանավորել, բայց երեք այնպես ստացվեց, որ մի քիչ հեռուստացույց նայեցի երեկոյան, ու ինչ-որ երկրի տնտեսությունը զարգացնելու ինչ-որ քննարկում էր քաղաքական ուժերի միջև, ու չգիտեմ էլ ոնց է ստացվել, որ կարող ինչ-որ փուլ առ փուլ են հրավիրում, մեզանից մարդ չկար, այսինքն լուսավորից ներկայացուցիչ չկար, ու նայում էի, տեսնեմ, ինչ են խոսում, մոտավորապես մի քիչ ժամ միացած էր հեռուստացույցը, և նայում եմ, լսում եմ, հասկանում եմ, որ վերջին հաշվով ոնց որ ժողովրդից կտրված, մարկած առօրյա պրոբլեմներից կտրված խոսակցություններ ա կրել։ Ընդ որում, բավականին բարդ տեքստերով, օրինակ, մենք ներառական տնտեսությունը, ով գիտի ստեղ ներառական տնտեսությունը ինչ ա, դա ինչ ա ժողով, ներառական տնտեսություն, գիտեք, իսկ տեխնոլոգիապես զարգացած գյուղատնտեսությունը դա ինչ ա, տեխնոլոգիապես, ինչ տեխնոլոգիապես զարգացած գյուղատնտեսությունը հասկանում եմ, որ պետք ա ինչ-որ տեղ լինի ֆերմա, հա, ասենք կա 500 կով, և 500 կովին կթելու համար պետք ա ինչ-որ տեխնոլոգիական միջոցներ կիրառել, որ կթվորուհիները չկթեն, այլ հա, գիտությունով կթեն, էլի, որ արագ ստացվի։ Հայաստանում քանի տեղ կա 500 կով ունեցող ֆերմա, քանի ատկավանի։ Որտեղ կարող ամ երկու ատ լինի, չգիտեմ նա անգամ։ Իսկ ինչի մասին եք խոսում, ժողովուրդ։ Մենք օդից բաներ չենք խոսում, ձեզանից, Հայաստանի Հանրապետության քաղաքացուց կտրված բաներ չենք խոսում, և շրջել ենք, գիտենք, ինչ ա կատարվում գյուղերում, ոչ թե նոր ենք շրջում, նոր գիտենք ինչ ա կատարվում, այլ միշտ ենք իմացել ինչ ա կատարվում, և մեր ելույթները, որ նայեք ազգային ժողովում, էլի այսպիսի ելույթներ ենք ունեցել, այդ խուճուճ բարերով բաներ չենք ասել մարդկանց։ Հիմա երկու պրոբլեմի անդրադառնա, Թալինի շրջանի համայնքները ինչ խնդիր ունեն, առաջինը, ոռոգման խնդիր, որ մարդը տեսնում է, ինքը ունի ծառ, լավ ծառեր ունի, մրգատու, որ եթե ջրվեն իրան կտա բերք, բայց ջուր չունի, ծառ ունի, ջուր չունի, արևը կա, ծառը կա, սաք կա, ջուրը չկա, ես մի պրոբլեմ, որի մասին խոսել ենք համայնքներում, և 21-րդ դարում ջրի երկիր Հայաստանում, մենք դեռ սրա մասին ենք խոսում, ես պրոբլեմ ունենք, բայց հեռուստացույցով ենք խոսում ենք ներառական տնտեսության մասին, ներառական տնտեսություն, դա գիտեք ինչ ա, ծառ ունեք, չեք կարանջերեք, ներառական տնտեսությունից եք խոսում, հաջորդ խնդիրը, ուրեմն մենք քաղաքաշնակը սկսել ենք Խորմիրապից, Գրիգոր Լուսավորիչի այդ սրբավայրից, ուրեմն քրիստոնեությունը Հայաստանում ինչ ընդունվել է, մարդիկ աղոթում են, որ կարգուտ չգա իրան բերքի վրա, բայց 21-րդ դարն ա, 21-րդ դարում կարելի ա կարգուտի հետ պրոբլեմ ունենալ, բա մենք ասենք այդքան գումարներ ա եկել Հայաստան, այդքան վարկեր ա եկել գյուղատնտեսական, դեռ մենք կարգուտի խնդիր պետք ա ունենանք, դեռ չենք կարողանում կարգուտը մի կողմ ըղենք, որ մեր բերքը չճարքի, ես ա, գյուղացու պրոբլեմները սրանք են, հաջորդը, պետությունը ինչ ա ասում, պետությունը ասում ա, գյուղացի ջան, հարկերը տուր, տուրքերը տուր, եթե արական սերի ես այքես տանեմ բանակ, բայց գյուղացին կաթը արտադրում, կաթը չեն կարգի, չեն կարգացում, որ կաթը վաճարվի, հիմա է, միստ է չեն կարգի, մեր գյուղացու աճացրած գյուղատնտեսական արտադրանքը, այսինքն տավարը, որ տանում են հանդը բերում են, հետո մորթում են, միսը չեն կարող, ինչի որտեղ ասենք Հնդկաստանից միս ա գալիս Հայաստան, ու էժան, Հայաստանում ամենաշատ միսը սպառում են այն ընկերությունները, որոնք արտադրում են մսա մթեր, գիտեք, ներփերշիկ, երշիկ, և այլն, և այլն, և այլն, մսա մթեր, դու գիտեք, որ նրանք ոչ ոք
չեն մթերում, ոչ մի ընկերություն չի մթերում մեր տավարի մսից միս։ Ինչի՞, որովհետև Հայաստան ներառվում շատ էժան հնդկական միս։ Ներառվում հիմա այս վերջերս բելարուսական միս։ Բայց այսինքն ինչ են կարող, այսինքն գյուղացու արտադրանքը, կաթը չեն աջակցում որ վաճառի, չեն աջակցում որ այդ իր անասունների միսը որդի տանի վաճառի, ու խոսում ենք ներառական ընտրության մասին, ասում ենք աղոթի որ կարգուտ չկա։ Մեկ էլ ասենք անձև կա կարգուտի տեղը, այդ ծառը ջրվի բանկի մի բան աճի տենց, կտանես բան կանես, էլի կծախես տենց, կապրես, ու բանը, հերոստացով խոսում ենք ինչ-որ վե բաների մասին, նենց տերմինները, որ մարդիկ չհասկանան։ Գիտեք թե դեռ մարդիկ այն խելքին են, որ նայում էին ասում էին, ինչ-որ բաներ խոսում, լավ բաներ ասա, ճիշտ է չհասկացան գնացող խելացի մարդեր։ Այդ ժամանակները մենք անցել ենք, մարդ անցել պետք է խոսալ իրանց լեզվով, իրանց պրոբլեմներից, բայց ոչ թե խոսալ պրոբլեմներից, այլ դրանց լուծումներից։ Հիմա այն ինչ խնդիրներ ես այստեղ ներկայացրեցի ժողովուրդ, իմացեք, դրա լուծումը կա, դրանց լուծումները կա։ Հայաստանում շատ մեծ քանակի կաթի փոշի է ներմուծվում, այդ կաթի փոշի գնում է արտադրամասեր, այսօր մենք ուտում ենք թթվասեր, կաթնամթերք ինչ-որ ուտում ենք, տոտալ կաթի փոշուց պատրաստված է։ Կարող է պետությունը միջամտել։ Դու գիտեք, որ Իտալիայում արգելված է պանիր արտադրության մեջ օգտագործել կաթի փոշի։ Արգելված է։ Իտալական կուխնյային կարող է ծանոթ եք կամ ծանոթ չեք, արգելված է։ Կարող է պետությունը միջոցներ ձեռք առնել, որ վերջին հաշվով մեր գյուղատնտեսությունը զարգանա։ Գյուղատնտեսությունը զարգանա, որ տեքստ չի, դա գործողությունների շարք է։ Լուսավոր Հայաստան ուսակցությունը, սիրելի թալինցիներ, ձեր դարդուցավով ապրող մարդկանց ուսակցությունը, ձեր մեջից դուրս եկած ուսակցությունը, ձեր ստեղծած ուսակցությունը, այն չի ստեղծել որևէ օլիգարխ, այն չի ստեղծել որևէ պաշտոնյա, այն ստեղծել են հանրապետության քաղաքացիները, ովքեր յուրաքանչյուրն իր ոլորտում, իր բնագավառում հաջողակ մարդիկ են, և դուրս են եկել, իրանց հանգիստ, հանդարտ կյանքը թողել են, մտել են քաղաքականություն, որը երկրում մի բան փոխել։ Եվ մենք մեր ծրագրերով գնում ենք խորհրդարան, այն ինչի մասին ես խոսեցի, ես խնդիրները լուծելու։ Բա որ մեր խմբակցությունից մեկը լինի ձեր մարզից ընտրված, պատկերացնում եք ես խնդիրները ինչ ձևով ենք ներկայացնելու։ Չի եղել ներկայացել ենք, բա որ լինի ոնց ենք ներկայացնելու։ Դեկտեմբերի 9-ը շատ կարևոր օր էր։ Մեր Վարանը խոսեց կարևորության մասին, խոսեց ընդհանրապես քաղաքացիական գիտակցությունը առաջին տեղում դասերում մասին, և մեզ համար շատ կարևոր է, որ ոչ թե մեզ ընտրեն, որ չգիտեմ ինչ-որ մեկի հետ ընկերություն ենք անում կամ մտերի մենք կանում, այլ ընտրեն որպես մեր ընտրող։ Իսկ ինչ է նշանակում ընտրող։ Ընտրողը դա այն մարդն է, որը հետևական կերպով իր ձայնը տալով հետո էլ հաշվետուա դարձնում այդ քաղաքական ուժին, հետո էլ տեղական ինտագրարան մարմինների ժամանակ կարելի ձայն տալիս աջակցումը, այսինքն հետևողական կերպով ինքը քաղաքական դիրքորոշումը արտահայտում և պահանջում։ Իսկ Հայաստանում ինչ ենք մենք ունեցել, ունեցել ենք քվեարկողներ, ընտրությունից ընտրություն մարդիկ տարբեր մեթոդներով, տարբեր ձևերով քվեարկողներին ինչ-որ կերպ մղել են քվեարկության, որնանք միանգամյա գործողություն կատարեն, միանգամյա գործողություն, միանգ քվեարկ են ու հետո կտեսնենք, դե կյանք այի գնա այմի, այն որ հետո կերևա ինչ կլնի։ Մենք այդ ուսակցությունը չենք, մենք հստակ ընտրողներ ունենք, ու մեր ընտրողների թիվը օրորի շատանում է։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ամեն օր միանում են Լուսավոր Հայաստան ուսակցությանը, ամեն մի նմանատիպ հանդիպումից հետո միանում են մեզ։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ,
Դուք էլ մեզ աջակցեք նաև այն ինչի մասին մենք խոսում ենք, այն ինչ ձեր ձեռքերում է, բաժանված է որպես ծրագիր, դա տարածեք, դա փոխանցեք, բազմապատկեք լույսը, որովհետև անհնար է ուղղակի այս կարճ ժամանակահատվածում, այս վատ ճանապարհներով անցնել բոլոր համայնքներով և հասնել բոլոր քաղաքացիներին հանդիպել։ Բայց դա հնարավոր է անել ձեր միջոցով, ձեր բազմապատկման էֆեկտիվ միջոցով։ Եվ ես վստահ եմ, որ այստեղ նստած մարդիկ ուղղակի ազդեցություն ունեն մեկից ավելի հայ քաղաքացիների վրա, իրենց ընտանիքներում, իրենց աշխատավայրերում, իրենց համայնքներում կարող են տարածել լուսավոր Հայաստան կուսակցության լույսը, ինչի տակ մենք նկատի ունենք մեր խնդիրների լուծումը, երկրի քաղաքական համակարգի առողջացումը, որի արդյունքում Հայաստանը պիտի լինի Հարավային Կովկասում զարգացող երկիր, որին պետք է հարգել բոլորը, որի հետ պետք է հաշվի նստեն բոլորը։ Սա է մեր տեսլականը։ Ցուրտ է եղանակը, ժողովուրդ ջան, չեմ ուզում շատ երկար խոսեմ, դեռ շատ առիթներ կունենանք, ես խոստանում եմ վերադառնալ ձեր համայնք և ներկայացնել հաշվետվություն, նաև ձեր կողմից ընտրված պատգամավորը ներկայացնի հաշվետվություն, թե մենք ինչ ենք արել։ Դրա համար դուք պետք է անեք մի բան։ Դեկտեմբերի 9-ին անպայման մի մարդու պես գնաք ընտրական տեղամասեր, վերցնեք թիվ 9-ը, թիվ 5 քվեաթերթիկը և քվեարկեք Լուսավոր Հայաստան կուսակցության օգտին։ Կուսակցությունը նոր կուսակցություն է, բայց իր անցած ճանապարհով ֆունդամենտալ փոփոխությունների հասած կուսակցություն է։ Միասին լուսավորենք Հայաստանը։ Շնորհակալ եմ։ Ասաց բոլորին պահապաշ, շնորհակալ եմ։